Իրավիճակը սահմանին թեժանում է, ազատագրում շարժումը տեղեկացնում է։ Երևան մարտի 13-2022 թվական մամուլ կետեյեմը գրում է, ազատագրում շարժումը հայտնում է, իրավիճակը սահմանին թեժանում է, Ադրբեջանը տեխնիկա է կուտակում, Արցախն առավելագույնս պայթյունը վտանգ է, փոքր կայծը կարող է աղետի հանգեցնել, թշնամական տելեգրամյան ալիքները խոսում են 120 ժամի մասին, որից հետո ամեն ինչ կսկսվի, իսկ իմ տեղեկություններով ամեն ինչ կսկսվի ավելի վաղ։ Հիմա Արցախի անկախությունը ճանաչելու ժամանակը չէ, Ստեփանակերտն այս կոչով փաստի առաջ է կանգնեցնում Երևանին։ Արցախի խորհրդարանը նախորդային արտահերտ նիստի ընթացքում ընդունված հայտարարությամբ դիմեց ԵՀԿ Մինսկի խմբին, ՄԱԿ-ին և համապատասխան կառույցներին։ Արցախի խորհրդարանի ԱԺ հայտարարությամբ նշվում է վերջին օրերին Արցախի սահմանամերձ բնակավայրերում լարվածությունը նոր թափ է ստացել։ Ադրբեջանն ինտենսիվ կրակ է արձակել ականանետ կիրառել մի շարք բնակավայրերի վրա։ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության նման սադրիչ գործողությունները միտված են ինչպես Արցախի ժողովրդին ահաբեկելուն և մշտական տագնապի մեջ պահելուն, այնպես էլ ռուսական խաղաղապահ ուժերի առաքելության հեղինակության նսեմացմանը։ Արցախի Հանրապետության ԱԺ-ն խստիվ դատապարտում է Արցախի նկատմամբ ագրեսիվ և ահաբեկչական գործողությունները, բնակավայրերի թիրախավորումը, խաղաղ բնակչության նկատմամբ հոգեբանական տեղեկատվական ճնշումները, Արցախը բնական գազով ապահովող միակ գազատարի վերանորոգման աշխատանքների խոչընդոտելը։ Պաշտոնական Բաքուն շարունակում է իր հայատյաց քաղաքականությունը խարխլում տարածաշրջանում փխրուն խաղաղությունն ու կայունությունը, որը մեկ անգամ ևս փաստում է, որ Ադրբեջանը պատրաստ չէ տարածաշրջանում հարատև խաղաղության հաստատմանը, նշված է հայտարարության մեջ։ Արցախի խորհրդարանը հորդորում է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությանը, ՄԱԿ-ին և նրա համապատասխան կառույցներին համարժեք գնահատականի արժանացնել Ադրբեջանի պահվածքը, ջանքեր գործադրել սանձելու նման հանցավոր գործողությունները։ Ստեղծված իրավիճակը մեկ անգամ ևս ցույց է տալիս, որ Արցախի ժողովրդի անվտանգ ապրելու, անկախ պետականություն ունենալու իրավունքի ճանաչումը հանդիսանում է միակ ճիշտ, այլ ընտրանք չունեցող և քաղաքակիրթ որոշումը։ Արցախի ազգային ժողովի նախագահ Արթուր Թոմասյանն իր ելույթում հայտարարեց, որ այլ ելք չլինելու պատճառով դիմել են աշխարհի բոլոր խորհրդարաններին Արցախի անկախությունը ճանաչելու համար։ Թոմասյանը նաև հայտարարեց, որ Հայաստանն արցախահայության փրկության համար պետք է ճանաչի Արցախի անկախությունը, թեկուզ այն մակարդակով, որով ճանաչել է Ֆրանսիան Վերին և Ստորին պալատների։ Մենք նույնիսկ առաջարկել ենք, որ գոնե ՀՀ ԱԺ արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովը դրական եզրակացությամբ մցնեն օրակարգ Արցախի ճանաչման հարցը, քաղաքական և բարոյական առումով ճիշտ էր հենց պատերազմի օրերին ճանաչեին Արցախի անկախությունը, ճանաչման հարցը մի քանի անգամ բաց ենք թողել, օրինակ Բիշկեքից առաջ 1994 թվականին 2003 թվականին, երբ ավակ Ալիևին փոխարինեց կրտսեր Ալիևը, որն ասաց բանակցային գործընթացը տեղափոխում ենք զրոյական մակարդակ, 2014-ին ահաբեկչական գործողությունների ժամանակ, այդ ժամանակ բանակցությունները կրկին փակուղում էին, 2016-ին քառորիա պատերազմի ժամանակ և 2020 թվականին, հայտարարել է Արցախի խորհրդարանի խոսնակը։ ՄՀՀ-ի ասոցացված փորձագետ Դավիթ Ստեփանյանը գտնում է, որ այս պահին Հայաստանի կողմից Արցախի անկախության ճանաչման համար պատշաճ ժամանակ չէ։ Կարծում եմ, համանախագահող երկրները մեզ ճիշտ չեն հասկանա առաջին հերթին ԱՄՆ-ն և Ֆրանսիան։ Ես կարծում եմ, որ Արցախից հնչող այս կոչը պետք է կապել երրորդ համանախագահող երկրների, Ռուսաստանի հետ, ինչքան որ ինձ հայտնի է, այժմ լուրջ խնդիրներ են առաջացել Արցախում Ռուսաստանի ռուս խաղաղապահների և ադրբեջանցիների միջև, և կարծես թե որոշակի կոնֆլիկտ է զարգանում։ Ըստ իս այդ կոչը կապված է դրա հետ, այսինքն Ռուսաստանի կողմից իրադրության զոնդաժ է գնում և դրան Մոսկվան փորձում է զգուշացնող քայլանել, որ Բաքվում իրենց տեղն իմանան։ Ուկրաինայում տեղի ունեցող իրադարձությունների ֆոնին Թուրքիան և Ադրբեջանը տեսնում են Ռուսաստանի աստիճանաբար թուլացումը և փորձում են նոր պահանջներ ներկայացնել։ Կրակոցները այդ կոչը, կարծում եմ, դրա պատասխաններից մեկն է առաջին լրատվականի հետ զրույցում ասաց նա։ Ըստ Ստեփանյանի, նման կոչերը նաև Հայաստանին են անհարմար դրության մեջ դնում, այն հանգամանքը, որ Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստի ժամանակ ընդհանրապես այդ հարցին չանդրադարձավ, հենց այդ մասին է խոսում։ Եթե մենք իմանանք, որ Հայաստանի կողմից ճանաչում են ինչ-որ քայլերի կբերի, ապա կարող ենք ասել, որ այո, դա օգուտ կբերի, բայց դա ընդհանրապես տակտիկական մանյովր է, և ես չեմ կարծում, թե այսօր դրա ժամանակն է։ Քաղաքագետ Լևոն Շիրինյանի կարծիքով էլ մեր օրերի իրադարձությունների համատեքստում հարցը չափազանց նրբանկատ է։ Հայաստանը ջանքեր է թափում շրջափակումը ճեղքելու, ապա շրջափակելու համար, ինչքանով է նպատակահարմար այդ հարցը մեջտեղ բերել։ Երբ Հայաստանում իշխանության գլուխ էր Ղարաբաղյան կլանը, այնպես արեցին, որ այդ հարցը մեջտեղ չգա, այն տապալեցին Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը, իսկ հիմա միջազգային իրադրության այս խառը պայմաններում այդ հարցի ժամանակը չէ, առաջին լրատվականի հետ զրույցում ասաց նա։ Շիրինյանն ընդգծեց նաև, ենթադրել կարող եմ, բայց պնդել չեմ կարող, դա Հայաստանի ապաշրջափակման ծրագրերի այս վիճակից դուրս գալու գործընթացի դեմ է ուղված։ Կարծում եմ, ժամանակը չէ լավ կլիներ, որ ժամանակին այդ պահանջը դնեին Ղարաբաղյան
կլանի պարագլուխների առաջ, այդ ժամանակ ամենապատեհ պահն էր։ Իսկ առհասարակ ես համարում եմ, որ կեղծ թեզը, թե անվտանգությունը կապված է ճանաչման հետ, հիմա Արցախի ժողովրդի կեցության պայմանները լավացնելու խնդիր կա, նաև հետաքննություն անել, թե ինչու պատերազմի ժամանակ ջախջախվեցինք։ Առաջնային հարցը նաև զինված ուժերի կարգի բերելը։ Մենք հիմա Հայաստանի Հանրապետությունը փրկելու խնդիր ունենք, իսկ առհասարակ եթե այդպիսի հարց կա, թող ՀՀ իշխանությունների հետ քննարկեն, այլապես ստացվում է փաստի առաջ կանգնեցնելու քաղաքականություն անվարում։ Ես հարց եմ տալիս նման հայտարարություն անելուց առաջ, խորհրդակցել են, թե ոչ։ Շատ բան ասեմ ու գնամ, էլի դրամա շնորհակալություն, երկու բան եմ ուզում ասել։ Պարոն Ավետիսյան, նայեք, ուրեմն օրենքում գրած է ոչ բաց, ոչ փակ, այլ գրած է հանրային սննդի օբյեկտներում, փակն ու բացը տարբերակած չի, ու այդ տարբերակումն է պրոբլեմը եղել իրականում, որտև կար կիսաբացի խնդիր, քանի պատով, երկու պատով, երեք պատով, արդյոք օրինակ պարզապես պատուհանը լայն բացել է, իրան դարձնում է բաց, թե ի վերջո ինքը փակ է, բայց պատուհանն է լայն բաց, աշխատել ենք, դրա համար եկել ենք այս ամենապարզ ձևին, բայց օքեյ, ես արդեն ասել եմ, գնում եմ։ Ձեր առաջարկով կարող է, բայց մի հատ բան եմ ասում ու գնամ, էլի հարգելի գործընկերներ, մի հատ թաքնված ստորջրյա քարի մասին եմ ուզում ասեմ, որ այս քննարկումների մեխն է իրականում, տեսեք, այս փոխարինիչների, էլեկտրոնային սիգարետների առանձին կարգավորումը, դա ծխախոտային ինդուստրիայի ինտենսիվ ջանքերի արդյունքն է բոլոր ֆորմատներում, դա կլինի ԵԱՏՄ, դա կլինի ազգային օրենսդրություն, դա կլինի այլ ֆորմատներ, ասենք Եվրոպական միություն կամ այլ որևէ երկիր, ու իմաստը ու նպատակը մեկն է, ունենալ որևէ պրոդուկտ, որը կդառնա արտոնյալ մյուս պրոդուկտների նկատմամբ, եւ այս ամեն ինչը դրա համար է միայն արվում, որպեսզի իրանք կարողանան ի վերջո իրանց գործը առաջ տանել, որտեղ ամբողջ աշխարհում սիգարետը ճնշվում է, ամբողջ աշխարհում, ու իրանք պարզապես այս նորարարական պրոդուկտներով փորձում են սողանցներ գտնել, ու այս ժամանակին Հայաստանը նաեւ ԵԱՏՄ շրջանակներում դիտարկվել է որպես լոբիստ, այս ամեն ինչի հուսով եմ հիմա այլևս այդպես չի դիտարկվում, եւ ես դες խնդրում եմ այդ հաշվի առեք, մենք ինչքան տարբերակում ենք դնում, նաև այդ ԵԱՏՄ-ի թվացյալ ռիսկերը բերում ենք նորից օրակարգ, այնքան մենք նպաստում ենք իրանց օրակարգերի առաջ խաղացմանը, ես շատ կարևոր է, իսկ մենք միշտ փորձում ենք ընդհանուր համապարփակ մի, այլ ռուսերեն բառ ասեմ, մի կաճոլի մեջ, ոնց որ ամեն ինչ դիտարկենք, որպեսզի իրանց թույլ չտանք իրանց այդ նորարարական պրոդուկտներով նորից մեր բոլոր ջանքերը լցնել ջուրը, հետևաբար խնդրում եմ, եկեք ինչքան ուզում եք քննարկենք, բայց մեր շատ լավ գրված այս օրենքի համար Հայաստանի Հանրապետությունը բարձր բանի արժանացել, ազգային ժողովն է նույնիսկ առանձին արժանացել Գովասանքի խոսքերի, որ մենք մի այնպիսի օրենք ունենք, որ ուրիշ երկրներ մեզնից ուզում են կրկնօրինակեն, օրինակ Կենտրոնական Ասիայի որոշ երկրներ, նույնիսկ ինձ են խնդրում գնամ ընդեղ իրանց հետ խոսեմ, եկեք մենք մեր լավ